Ամուսնության սկզբում ամեն ինչ շատ լավ էր։ Ամուսինս գրեթե միշտ ինձ օրգազմի էր հասցնում։ Հերթական սեռական հարաբերություններից մեկի ժամանակ ես վնասեցի ծլիկս։ Ծննդաբերությունից հետո նույն ռիթմով ենք ապրում սեռական կյանքով, սակայն լիարժեք օրգազմի չեմ հասնում։ Խնդրում եմ, օգնեք։ Ձեր խնդիրը ըստ երևույթին ունի երկու պատճառ։ Առաջինն այն է, որ ծլիկը, լինելով վառ արտահայտված էրոգեն գոտի, այս դեպքում վնասվել է եւ արդեն որպես օգնական դուրս է եկել օրգազմ ստանալու առումով։ Երկրորդ պատճառը ծննդաբերությունն է։ Սովորաբար կանայք ծննդաբերությունից հետո որոշ ժամանակ մոռանում են սեռական կյանքի մասին մի շարք պատճառներով։ Առաջինը դա հորմոնային փոփոխությունն է, որը տեղի է ունենում ծննդաբերությունից հետո։ Անքուն գիշերները կապված նորածնի առողջության հետ, ինչու չէ նաև նյարդային լարվածությունը։ Այս ամենը բնականաբար չի կարող ավելացնել ձեր սեքսուալության պաշարը եւ բնականաբար ժամանակ է պետք։ Անհանգստանալու կարիք չկա, պարզապես ուշադրություն դարձրեք ձեր կենսակերպին, սննդակարգին, կարգավորեք ձեր քնի ռեժիմը, բնականաբար նաև ժամանակի ընթացքում կվերականգնվի ծլիկը որպես էրոգեն գոտի եւ արդեն հատուկ դիրքերի օգնությամբ կարող եք վերականգնել ձեր օրգաստիկությունը։